Լինում է, չի լինում մի պառավ։ Օրերից մի օր պառավը իր այծը կթում է, ամանով կաթը դնում է մի կողքում և գնում ցախ ու փայտ բերելու, որպեսզի կրակը անի ու կաթ եփի։ Այդ ժամանակ մի աղվես է գալիս։ Գլուխը մտցնում է կաթի ամանի մեջ ու սկսում ուտել։ Այդ որ տեսնում է պառավը, վրա է հասնում, ձեռքը ընկած ցախով տալիս է աղվեսի պոչը կտրում, պոչից զրկված աղվեսը փախչում է, գնում է մի քարի վրա կանգնում ու խնդրում. «Տատիկ, տատիկ, պոչս տուր, կծեմ կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես, որտե՞ղ էր»։ Պառավը ասում է. «Դե գնա, իմ կաթը բեր»։ Աղվեսը գնում է կովի մոտ. «Կովիկ, կովիկ, կաթ տուր, ինձ կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, կծեմ կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես, որտե՞ղ էիր»։ Կովը ասում է. «Դե գնա, ինձ համար խոտ բեր»։ Աղվեսը գնում է արտի մոտ. «Արտիկ, արտիկ, խոտ տուր ինձ, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, կծեմ կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես, որտե՞ղ էիր»։ Արտը ասում է. «Դե գնա, ինձ համար ջուր բեր»։ Աղվեսը գնում է աղբյուրի մոտ. «Աղբյուր, աղբյուր, ջուր տուր ինձ, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, կծեմ կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես, որտե՞ղ էիր»։ Աղբյուրը ասում է. «Դե գնա, կուշ բեր»։ Աղվեսը գնում է աղջկա մոտ. «Աղջիկ, աղջիկ, կուշ տուր, կուշը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, կծեմ կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես, որտե՞ղ էիր»։ Աղջիկը ասում է. «Դե գնա, ուլունքը բեր ինձ համար»։ Աղվեսը գնում է չարչու մոտ. «Չարչի, չարչի, ուլունք տուր, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկը ինձ կուշ տա, կուշը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը իմ պոչը տա, կծեմ կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես, որտե՞ղ էիր»։ Չարչին ասում է. «Դե գնա, ինձ համար ձու բեր»։ Աղվեսը գնում է հավի մոտ. «Հավիկ, հավիկ, ձու տուր ինձ, ձուն տանեմ չարչուն տամ, չարչին ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկը ինձ կուշ տա, կուշը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, կծեմ կծմծեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն պոչատ աղվես, որտե՞ղ էիր»։ Հավը ասում է. «Դե գնա, ինձ համար կուտ բեր»։ Աղվեսը գնում է կալվորի մոտ. «Կալվոր, կալվոր, կուտ տուր ինձ, կուտը տանեմ հավին տամ, հավը ինձ ձու տա, ձուն տանեմ չարչուն տամ, չարչին ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկը ինձ կուժ տա, կուժը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արտին տամ, արտը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ պառավին տամ, պառավը պոչս տա, գցեմ, գցմցեմ, գնամ ընկերներիս հասնեմ, որ ինձ չասեն, պոչաթաղվես, որտեղ էիր։ Կալվորը մեղքը գալիս է, մի բուռ կուտ է տալիս, աղվեսը կուտը տանում է հավին, հավը ձու է տալիս, ձուն տանում է չարչուն, չարչին ուլունքը է տալիս։ Ուլունքը տանում է աղջկա, աղջիկը կուժ է տալիս, կուժը տանում է աղբյուրին, աղբյուրը ջուր է տալիս, ջուրը տանում է արտին, արտը խոտ է տալիս, խոտը տանում է կովին, կովը կաթ է տալիս, կաթը տանում է պառավին, պառավը պոչը տալիս է իրեն, գցում, գցմցում է, վազում է, գնում է իր ընկերներին հասնում։